I have a chance to see. If not, then you will give it me and I will try to see. Would you like to say something first, or then maybe the question Deve ser questão. Nicole, Deve meio que tirar ele da poço. Deve dar que banchele. Hepsini destası. Jesus me voin că miticina ներկայացնի, որտեղ բոլորս համարը դանդրի ռեժիսորը մեր համարը։ You want to talk? Yeah. No, I mean you want to. You want to moderate. You want to there. Смена власти, Лава. Шатова. Donc, Pierre Scholler, c'est un des grands réalisateurs français qui est un des seuls et peut-être le seul à fabriquer du cinéma de façon assez radicale, c'est-à-dire entre... Tu veux déjà dire ça? C'est-à-dire entre un cinéma pas populaire mais d'action et en même temps en parlant de politique. Այսօրվա մենքյուրը ֆրանսիական կինոյի շատ հայտնի ռեժիսոր է, որը Տիգրանի ռադիկալ կինոյի ինքը անում ռադիկալ ֆիլմեր, որոնք չեն մտնում պոպուլյար կինոյի մեջ, բայց որոնք ուրեմն բավական քաղաքական ուրեմն խնդիրների են անդրադառնում։ Donc du cinéma qui parle de politique, mais pas de façon intellectuelle, mais de façon plus simple. Եվ որոնք խոսում են քաղաքականության մասին, բայց ոչ ինտելեկտուալ առումով եւ շատ ավելի հասարակ։ շատ ավելի պարզ ֆորմայի մեջ։ Avec un discours simple. In fact, the difficulty for me is with a movie how to capture the reality, the state of world now. That's a big difficulty for movie makers, and I think it's not a question of politics or not politics, but how to tell, how to make story with the world today. That's in the art of the project. So again with the English or? Ֆրանսերեն խոսեք։ It's not American, it's English. Français. Alors, je vais reprendre en français. Et après, il y aura la traduction en allemand. Okay. Je disais que, outre la question du politique ou du filmer politique, pour moi, ce qui est au cœur de mon travail, c'est comment le cinéma peut saisir des choses d'aujourd'hui et de l'état du monde aujourd'hui, de la société, ou de l'état de l'humanité, ou de l'homme, ou de la relation féminin, etc. Et il y a vraiment quelque chose de comment le cinéma peut capturer quelque chose de contemporain. Իմ համար այնքան կարևոր չի քաղաքականության հարցը, ես չեմ ուզում անել ֆիլմ քաղաքականության մասին, այլ այսօրվա մարդու, այսօրվա ուրեմն հասարակության եւ ինչպիսին այսօրվա կյանքը ավելի շատ ներկայացնել դա ֆիլմում, փորձել կինոյի լեզվով մոդելալ ավելի շատ այսօրվա մարդուն եւ հասարակությանը։ Et en fait, c'est une introduction pour le débat parce que c'est une question qui peut s'appliquer à peu près beaucoup de films que vous voyez ou des questions sur le cinéma aujourd'hui, et c'est un peu une question que je vous renvoie. Սա իրականում ավելի շատ ուղղակի խոսակցություն սկսելու որպես նախաբան է, որովհետև ինչ որ ես ասացի, վերաբերվում է ընդհանրապես շատ ավելի ամեն ինչի, եւ ոնց որ սա ընդհանրապես խոսակցություն սկսելու համար է, որովհետև
Qui est l'homme d'aujourd'hui selon vous? L'homme d'aujourd'hui, c'est un peu un homme qui est... J'avais une image que je disais, comme le personnage, la figure est un ministre. Je disais, c'est en fait tu es un surfeur sur une vague, tant que la vague te porte, tu tiens debout. Et si la vague s'arrête, tu tombes. Et je crois que l'homme d'aujourd'hui est quelqu'un qui est pris dans la vitesse, dans une vitesse qui est celle de l'accélération des choses, et que dès que cette vitesse devient un peu problématique, il tombe. Ինձ թվում է այսօրվա մարդու կերպարը կարելի է համեմատել կարծես սերֆեր լինի, չգիտեմ հայերեն բառը, այսինքն որ արագաստով տախտակով ուրեմն ալիքի վրա ինքը ուրեմն փորձում է իր հավասարակշռությունը պահել եւ ինքը արագությունների պետքա արժակատի արագությանը եւ այսօրվա մարդը դեր մարդան, որը իր պահում է ալիքի վրա, բայց եթե մի քիչ մի բան լինի, ինքը կընկնի։ Եվ դա է այսօրվա խնդրը։ Մնալ ուրեմն ալիքի վրա։ Ամենակարևորը այսօրվա մարդը դա կենթանի մարդն է, էլի։ Իր բոլոր դրսևորումները։ Այդ ձեր ասածն է, թե հարց։ Si pour moi c'est plus important, pour moi c'est le moi d'aujourd'hui, c'est l'homme vivant avec tous ses problèmes. C'est pas une question. Oui. Le monsieur il a une question. Yes. Ես խնդրի որ ռեժիսորը ֆիլմի ամենասկիզբի դարներից ուշադրի ես տեսել եմ տրանսպորտի նախարարի մասին այս երեք բայց ամենասկզբում Կոկորդիդոսը գեղեցիկ կնոջ փուլ է տալիս եւ ես ուզեի հասկանալ եւ oui. Il a vu le film et il aimerait bien vous poser une question, c'est par rapport au début de film, parce que dans le début de film, quand le crocodile mange cette jambe, comment, qu'est-ce que c'est? En fait, pour ceux qui n'ont pas vu le film, c'est pas gênant parce que de toute façon c'est une scène qu'on peut revoir. L'ouverture du film est un rêve érotique où il y a d'abord des hommes en noir qui introduisent le décor et après une femme nue apparaît, elle est totalement nue et elle rencontre un crocodile et elle se fait dévorer par le crocodile. Il a quand même filmé սկիզբը դա էրոտիկ ուրեմն երազ է եւ երևում է ուրեմն կնոջ մարմինը եւ հետո հայտնվում է կոկորդիլոսը, որը սկսում է խժռել այդ կնոջ մարմինը։ Դա երազ է։ Էրոտիկ երազ, ֆիլմը դրանով ասած։ Սիմվոլների մասին է։ Il veut savoir est-ce que ça symbolise quelque chose pour vous? Qu'est-ce que ça symbolise? Non, moi je suis pas, j'analyse pas mes rêves. C'est pas ce qui compte dans ce rêve. C'est l'atmosphère, c'était la dévoration. Ça, c'est vrai que c'est une action importante dans le film, c'est cette question de la dévoration. Parce qu'après, ça va être une histoire de dévoration. Parce que la responsabilité politique est quelque chose qui vous dévore. Ես շատ չեմ սիրում ուրեմն վերլուծել երազները, հենց հետաքրքիր չի, ուղղակի ինչ-որ ըստ իս կարևոր է այդ տեսարանում եւ ինչն այնց հետաքրքրում, դա այդ խժռելու պահն է եւ ըստ իս իհարկե քաղաքականությունն էլ այսօր խժռում է մարդուն, այդ խժռել հասկացում։ La chose importante, outre c'est de commencer un film par un rêve, c'est une manière de dire au spectateur ce que vous allez voir n'est pas réel. Ce que vous allez voir est d'abord quelque chose d'organique, quelque chose qui est de l'ordre de la libido, de l'intériorité d'un personnage. Եվ ինձ համար կարևոր է ֆիլմը սկսել երազով, որովհետև դա կարծես անոնս է, որ այն ինչ որ դուք հետո տեսնելու եք, դա իրականություն չի, դա ինչ որ լիբիդոյի արտահայտություն է, դա ինչ որ սարքված մի բան է, դա իրականություն չի, այն ինչ որ ես տեսնում կամ հետո։ Երազն ու կինոն մնացում է։ Vous voulez dire que vous mettez une égalité entre la rêve et le cinéma? Oui, c'est le cinéma et le rêve, c'est une aventure psychique, oui, tout à fait. Հա, իհարկե, իսկապես, որովհետև կինոն իմ համար դա կարծես ուրեմն հոգեբանական ճանապարհորդություն լինի, հոգեբանական ճանապարհորդություն է համար կինոն։
Il y a quelque chose que j'aime beaucoup je fais des films depuis pas très longtemps, et en même temps je suis un spectateur depuis toujours, mais il y a quelque chose de très très fort dans la salle de cinéma, c'est l'intimité qu'il y a avec les images, le fait d'être à la fois seul dans la confrontation avec les images, et en même temps que ça soit une espèce de communauté au sein de la salle. Իրականում ես շատ նոր եմ սկսել կինո նկարել, բայց ես շատ վաղուց կինո նայող եմ եւ այն ինչ որ ինձ ձգում է կինոյում, այդ ինձ բանալի կարծես դու մենակ ես դավիճում եւ այդ մտության մեջ դու պետք է արճակատման մեջ մտնես պատկերի հետ եւ մյուս կողմից կա ինչ որ համայն դու մենակ չես, այդ մենակության եւ ոչ մենակության եւ այդ դիտողի այդ վիճակը ուրեմն, որը պետք է արճակատի պատկերն է. Et pour rebondir sur ce que vous disiez sur les rêves et le cinéma, il y a quelque chose qui contredit presque, enfin, qu'on pourrait mener très loin, c'est comment ça se fait que 50, 100, 200, 300 personnes peuvent avoir une émotion semblable avec une source qui est l'image. C'est comme un rêve, on rêve tous de la même chose, on est éveillé avec la même chose qui est ce rêve qui est sur l'écran. Եվ կարծես այն ինչ որ զգում եք նայում, դա այդ պատմա, որ ինչպես կարող է ունենալ 200-300 հոգի, ունենալ նույն երազը, երազել նույն բանը, որովհետև աղբյուրը նույնն է։ Եվ դա կարծես ինչ-որ տեսակի երազ է։ Եվ ինչպես է ստացվում, որ 200-300 խոսքում է իհարկե ուրեմն դիտողների մասին։ Կարող են ուրեմն տեսնել նույն երազը, երազել նույն բանը։ Ուրեմն ասում եք, որ իրականություն չի եղել, բայց ասեք ինչ ես նայում, մտածում է երկու հանդիսատեսի աշխուժ, այսինքն ֆրանսիացի հանդիսատեսի եւ ոչ ֆրանսիացի։ Եվ ինձ թվում է, որ ֆրանսիացի հանդիսատեսի համար այդ սպասում են թող ասի, այնտեղ նախատիպեր կան ամեն մի քաղաքական գործիչի։ Եվ ինձ հետաքրքրում է ինչքանով ասա ֆրանսիական քաղաքականության կոմպլետ դեպքերի հետ կապված, ասենք սեփականաշնորհումը, ասենք կայարանների, դա այդպես քիչ թե չէ, եւ մեկ էլ կինոն ահավոր հորատեսական տպավորություն է, որ ինձ թվում է, որ հեսա մի հատ Ֆրանսիայի մեծ ճգնաժամ անելու կինոն տպավորություն է տալու։ J'aimerais bien savoir, parce que je regardais comme spectateur, mais je regardais comme tous les spectateurs de la part d'un Français. Et ici, j'aimerais bien savoir, parce que dans le film, il y avait des articles archiviques, il y avait aussi des trucs très très concrets. Par exemple, j'aimerais bien savoir, est-ce que ce qu'on voit dans le film, quand vous avez dit que c'est un rêve, parce que vous allez voir, c'est pas une réalité, dans certaines façons, comment ça touche la réalité? Par exemple, la scène où il s'agit de privatisation des gares, où il y a le concret dans le film, et sinon, la deuxième part, le film, pour moi, j'ai une impression qu'il y a une telle crise et une telle affrontation des choses horribles, pour moi, j'ai l'impression que la France est pas. Où est la partie vraiment réelle, où ça c'est vraiment... L'Europe s'écroule. Հարաբես Եվրոպան վարի է գնում։ Կործանվում է։ Non, ce sont des pays anciens qui ont du mal à se réformer. Իրականում դա հին երկրների խնդիրն է, որոնք մեծ դժվարություն ունեն փոխվելու, վերափոխվելու, մեծ պրոբլեմ ունեն։ Il y a dans le film le ministre est confronté à une réforme qui est la privatisation des gares. Aujourd'hui, les gares appartiennent à l'État. Et la question est de savoir si c'est vrai ou pas cette histoire de privatisation des gares. Ուրեմն ֆիլմում երբ որ խոսքը գնում է սեփականաշնորհման մասին, այսօր կայարանները պատկանում են պետությանը, բայց կարծես խնդիրադրվում ինչքանով են իրենք պատկանում, կամ կլինի սեփականաշնորհում կայարանների թե ոչ։ En fait, les personnages ne sont pas il n'y a pas de clé, il n'y a pas de code, c'est pas des gens réels cachés derrière des personnages. C'est des figures inventées de la politique française. Իրականում ոչ մի կոդ, ոչ մի բանալիներ չկան, ոչ մի իրական պերսոնաժ չկա, ոչ մի նախատիպեր չկան։
Այս ամեն ինչը հնարած ուրեմն պերսոնաժներ են։ Par contre, les usages, les modes, les relations, les fonctions, les structures de travail sont très vraies, très actuelles. Որովհետև ըստ ֆրանսիական քաղաքականությունը ինքը հնարածի ստրուկտուրա է, բայց ինչպես են նրանք աշխատում, իրանց ուրեմն վարմունքը, աշխատելու ձևը, ֆորմաները, բոլորը շատ կոնկրետ են։ Սիտուացիան է պատկերա հնարած, բայց իրանց ուրեմն գործելու ձևերը շատ իրական են։ Et par rapport à la question de la privatisation des gares, en fait, il y a eu un rapport il y a 3-4 ans. Les Allemands ont privatisé, les Anglais ont privatisé il y a longtemps, les Allemands ont privatisé. Et la question s'est posée à la France parce que l'Europe libéralise les transports. Mais il y a eu un rapport et la SNCF a gardé les gares au sein de l'État. Moi, j'ai pris l'autre partie du rapport. Իսկ իրականում ուրեմն այդ հարցը կար Եվրոպայում, որովհետև Գերմանիան սեփականաշնորհեց, Անգլիան սեփականաշնորհեց եւ ընդհանրապես Եվրոպան ուզում է լիբերալիզացիա։ Եվ այդ պատճառով ես պատկերացրեցի եւ վերցրեցի այդ ուղղությունը։ Ֆրանսիան միջիցում է մնում պետական, բայց դա կարելի է պատկերացնել։ Քննարկումը կա։ Դե կա Գերմանիայում եւ Անգլիայում։ Oui, et Athènes a privatisé. Ու Աթեյֆն էլ հեսաշտով ուրեմն սեփականաշնորհի։ Et dans le film, il est dit, oui, en 2024, l'Europe va nous obliger à privatiser, c'est à peu près ce qui va se passer. Եվ ըստիս այդպիսի խոսակցություն կա, որովհետև միգուցե ասել որ 2024-ին Եվրոպան այդ procesները կսկսեն մյուս երկրներում եւ շատ հնարավոր Ֆրանսիայում։ Մեզ կպարտադրեն դա անել։ Mais la chose qui est derrière, c'est comment les puissances financières attaquent la puissance publique. Խնդիրը նրա մասին է, թե ինչպես ուրեմն ֆինանսական Comment l'argent attaque l'État. Ինչպես է կապիտալիզմը ուրեմն գրավում պետական ու հասարակական ունեցվածքը։ Խնդիրը մասին է, դա խժռում, իհարկե վերցնում սեփական